Ժամը 14:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի որոշ հատվածներում շարունակում է ծայրահեղ լարված մնալ։ Չնայած հրետակոծության ինտենսիվության զգալի թուլացմանը, հակառակորդը շարունակում է դիրքային առաջխաղացման փորձերը, մասնավորապես ներքին հանդի, վերին շորժայի, արտանիշի և սոտքի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները շարունակում են ողջ ծավալով կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով զոհերի նախնական թիվը 49 արդեն հրապարակվել է Հանրապետության վարչապետի կողմից։ Տվյալների լիարժեք ճշտումներից հետո Պաշտպանության նախարարությունը լրացուցիչ տեղեկություն կհայտնի զոհերի և վիրավորների թվի մասին։ Ինչպես արդեն նշվել է, ադրբեջանական ստորաբաժանումների կողմից թիրախավորվել են նաև քաղաքացիական ենթակառուցվածքները, ինչի հետևանքով քաղաքացիական անձանշրջանում նույնպես վիրավորներ կան։ Պաշտպանության նախարարությունը մանրամասն ուսումնասիրում է ադրբեջանական Telegram ալիքներում հրապարակվող տեսանյութերը կապված հայ զինծառայողների հետ։ Դրանց վերաբերյալ նույնպես կլինեն հավելյալ պարզաբանումներ։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի պարբերաբար հանդես գալ իրադրության հետագա զարգացումների վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։